ժողովուրդը այսօր հանգստյան օր է, բոլոր յարմրկեքը չեն աշխատում, ինչպես դուք գիտեք, դե մինչև այդ որ ժողովուրդը բան արին, որոշել են, որ անենց օր լինի, որ մարդիկ տեղ են, տեղի փող են մուծում, անենց լինի, գան իրանց հանգստյան օրը, որ իրանք տեղի փող չտան, իրանց համար հարմար լինի, գան, հիմի այդտեղ դուք այսօր գիտեք, 6-ը յարմրկա, տոնավաճառներ չեն աշխատում։ Հարցը սա է։ Հիմի մարդիկ էլ որոշել են, ասին մենք կհավաքվենք մեր տոնավաճառների դիմաց, այնտեղից նոր գտան։ Իսկ եթե ժողովրդին ասում ես 11-ին, եթե այնտեղ հավաքվեն, հազիվ կես ժամ, մի ժամ կտևի մինչև գան հասնեն։ Պապոյանի հետ հանդիպմանը մասնակցել Այո։ Ինչ եք ասել Պապոյանին։ Մենք ինքը ասեց մենք կարանք ձեզ աջակցենք ամեն հարցում, բայց ֆինանսական այդ հարկային հետ կապված հարցերը իմ պոզիցիան չի։ Բայց չճշտեցիք ում պոզիցիան է։ Դե դրանք իմ կարծիքով ասին դա հարկային ու ֆինանսների նախարարությանը, որոնք մեզ ցույց են տալիս գծագրեր, հա, ժողովուրդը գծագրեց ինչ ա, ես ինքս պոլիտեխնիկական ինստիտուտ եմ ավարտել, դուք ինչպես գիտեք, այնքան գծագրեր են գծել ու շատ լավ հիանալի գիտենք, նրանց ոչ մի գծագիր չի համապատասխանում գծագրական տվյալներին։ Էկոնոմիկայի նախարարը ինչու ձեզ հանդիպեց, եթե իր պոզիցիան չի։ Չէ, դե այն մարդը, այն հանդիպումը, օրինակ, սխալ, ես չեմ գտել, որ դա սխալ բան է, խոսել է։ Ձեզ ինչ օգուտ տվեց այդ հանդիպումը։ Մեզ օգուտ չտվեց, մեզ ուղղակի հանդիպեցինք, մեր մինիստրն էր, խոսքի օրինակ, հանդիպեցինք, որոշ բաներ պարզվեց, որ ինչ որ մի բաների դեպքում հնարավոր է իրանք իրանց աջակցությունը կտան, բայց մեզ հետ պետք է իրան հետ միասին նաև ֆինանսների նախարարը լիներ, տնտեսագիտություն, իրավաբանական բաներ, որ մարդիկ օրենքները, որ առանց մեզ տեղեկացնելու օրենքներ են հանում, ու այդ օրենքները դրանք բոլորը հակա են մեր գործարարներին։ Եթե այդպիսով կարող են բյուջեն լցնել, ինչի՞ չանեն որ։ Դե գիտեք ինչ կա, հա, եթե նրանք, էդի իրոք դուք շատ ճիշտ եք ասում, որտեվ եթե դուք այս վերջի անգամ օրենքը դուք երևի տեղյակ եք, ինչի համար է, որ եթե տուգանքների բանի դեպքում, ուրեմն առաջ մարդիկ կարային, խոսքի օրինակ, մինչև 24 թիվը կարային դատարան տային, դատարանը մի որոշ ժամանակ, մի քանի տարի դատը պետքա քննարկեր, բան աներ, նրանց հետո մինչև եթե արդարացվում է, եթե չէ, պետքա այդ ժամանակ, դա տևում է մոտավորապես 5-ից 7 տարի։ Հիմի դուք նայեք ինչ օրենք է հանել։ Այս օրենքը արդեն որ հանել են, դատարան մտնելը պետք է վճարի տուգանք։ Այո, հիմի տեսեք դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մենց դուք փողը, այդ ես էլ այդպես բան չեմ տեսել, եթե պետությանը փող մուծեն, այդ փողը հետ կա։ Դա բացառված բան է։ Հիմի մնացածը ու այս վարիանտով դուք կտենաք մի քանի ժամ, մի քանի օր կարելի ասել, կամ մի քանի ամսա ընթացքում կսկսեն մասսայական տուգանման երևույթներ, որը դա շատ բյուջե լցելու հիանալի մեթոդ է, որովհետև թուղթը կգրի հարկայինը կգցի, եթե էլ չես էլ հասնի, ինքը իր պոզիցիան դա նրանց, հետո արդեն դուք այդ պրոցեսները պետքա կատարեք դատական միջոցներով։ Ճիշտ է, տենց չի։ Հիմի դուք նայեք ինչ է կատարվում։ Ժողովուրդը էլ չի հասկացել ու ես հասկամ, որտեվ իրանց բացատրություն տվող չկա։ Հիմնականը տարիքով մարդիկ են, որտեղ նրանք ասում են չի կարող պատահել մեր պետությունը մեր դեմ այդպիսի բան անել։ Բայց դուք, ես ասում եմ, ես մի քիչ էլ դուք ինչպես գիտեք կանխատեսումներ անում եմ, իմ կանխատեսումները լինում են 100%-ով ու մեր բոլոր գործ պայծառատեսից մի քիչ ավելի լավ եմ, տենց ասեմ, ասում եմ, ես իմ ասածները դուք եթե մտնեք Գագիկ Ալավերդյան Facebook, ես ինչ ասում եմ, 100%-ով լինում է։ Հիմա ես ասում եմ, որ ես մեր բոլոր հայ ժողովրդին, դուք մի նայեք, ես ձեզ ասում եմ, ու բոլորդ պետքա տուգանվեք, որպեսզի մեր բյուջեն լինի։ Երկրորդ ձև դուք չունեք, եթե այս օրենք էլ հատուկ ձեր համար է, ու դա ոչ թե հիմնական փոքրին, այլ հիմնական մեծին է, որովհետև ստեղ այդտեղ իրանք ասում են, դուք ասեք մարդու անունը, որ ձեզ դոկումենտ չի տալիս։ Հիմա իսկ այն որ այն դոկումենտ ունեն, ասում է, գիտես ինչ, կասեն, ցնես, ես մի տոկոս մուծում եմ, ինչ անենք։ Հիմա դե 10% մուծողն էլ ասում է, ախպեր ջան, դե տենց է, տենց է, արի ես քո անունը կտամ, թող ինձ տուգանել, դե քեզ կտուգանեմ։ Հիմա Տևական ժամանակ է բողոքի ակցիաներ եք անում, իշխանությունն էլ մտածում է, դե լավ, մի քիչ էլ կխոսեն, մի քիչ էլ կգան ակցիա կանեն, թեման կփակվի, կգնա։ Այո, ասեք։ Ուրեմն եթե ժողովրդին պետքա ոչ թե ես հասկացա կառավարությունը ոչ մեկին գաղափարապես չեն կարա բաներ ասեն իրանց ինչ իրանց նպատակները ինչ նպատակ ունեն, դրա համար պետքա ստեղծվի կուսակցությունը, միություն, որ առաջ ոնց էին անում արհմիության ձևով, բոլորը համախմբեն, որ այսպիսի բաներ չլինի, մեջը արդեն մարդիկ են մտքել, որոնք խոսքերնակ ուզում են, որ ցույցեր չանեն ու նմանատիպ բաներ։ Դուք այս երևույթը տեսեք, մարդիկ, հեսա սաղ գալիս են, այնպես չի, ռայոններից էլ են գալի, որովհետև Որ ցույց անեք։ Դե ոչ մի կառավարության, հա, կառավարության էլ օրինակ ձեռքի տալի, որտեղ լիքը ժողովուրդ էլ նստել, որ մի 30,000 հոգի մարդ Դուք շարունակում եք պնդել, որ այս սրանք ապաքաղաքական ակցիաներ են։ Դուք միշտ այդ ասում եք, ասում եք մի քաղաքականացրեք։ Հիմա հասկացաք, որ սա քաղաքականության հետ անմիջապես կապ ունի, որովհետև Փաշինյանի, այսպես ասած, վարած քաղաքականության հետևանքն են, թե դեռ Ես գիտեք ինչ կա, հենց հա, հա, ուրեմն դուք իմացեք, սա իրոք արդեն իրանք գնում են սրանով քաղաքականացման, որովհետև ես հիմա հնարավոր է, որ իրանց տոնավաճառների տերերը բանը արգելած լինեն, որ ժողովուրդը գան ստեղ։ Եթե ժողովուրդ չկա, բոլորը տեղեկացված են։ Դուք որտեղից եք եկել։ Հա։ Դուք որտեղից եք։ Ես ինքս փոքր ձեռներեցների անդամ եմ, խոսքի օրինակ, բիզնեսի ներկայացուցիչ, մի հատ փոքր կրպակ ունեմ։ Ձեզ արգելող չկա մի խոսքով։ Ինձ արգելող չկա, ես իմ ինքնագլուխ եմ, դրա համար ինձ ոչ մեկը, ես մեծ հավանականություն կա, որ ինչ որ վերևներից ա, թե ներքևներից ա ինչ որ մարդիկ ասել են կամ մեր մեջի մարդկանցից, ովքեր չեն ցանկանում ժողովուրդը համախմբի, նրանց որ ասեն դուք մի եկեք, էդի ստից պրովոկացիա է եւ ինչ է։ Դուք իմացեք, եւ նորից դիմում եմ Ինչ բիզնես է։ Իմ շոր կոշիկ դամաշնիկ, շատ փոքր բիզնես է, որը ապագա արդեն չունի, որտեղ վայբերիստները, դուք ինչպես գիտեք, արդեն մտել են մեր գրպանն էլ, մեր տունն էլ, արդեն ինչքան կա մենք առևտուր բացարձակապես չենք անում, որովհետև սա վայբերիստները չեմ ամ, ումն ա դա դրանք Ասացիք, որ դուք կանխատեսումներ եք անում, Այո, պայծառատեսից էլ ավելի լավ։ Այո, ասեք, դες Ինչ ինչ ա պիտի լինի երկրի վիճակը։ Երկրի վիճակը, եթե ժողովուրդը հավաքվի, շատ լավ կլինի։ Հայաստանին պետք է Հայաստան պետք է լինի գիտական հեղափոխություն։ Ես 15 թվականի, 16 թվականի միտինգներին ես ասել եմ, որ Հայաստանում եթե չկատարվի գիտական հեղափոխություն, Հայաստանը կկործանվի։ Դուք ինչպես գիտեք, Հայաստանը կործանվավ, Ղարաբաղը տվին, շուտով այդ արդեն Մեղրին կտան, այն մնացած տենց հերթով տան։ Հանրույթը ուր էր այդ ժամանակ։ Գիտական հանրույթը մի կարելի ասել, գիտեք ինչ կա։ Հիմիկվա դրությամբ դե բառից բուն իմաստով չի մեռած են, նրանք չեն ցանկանում, ասում են, դաժե գիտնականներ կան, ես ակադեմիա եմ մտել, մարդիկ ասում են, մենք դաժե Facebook չունենք, բայց ինչի՞ չունեք, որովհետև դուք չեք կարող Facebook-ից օգտվել։ Հարցը դա է։ Հիմիկա որովհետև իրոք գործ չեն անում, իսկ իմ ասածը, ես ձեզ բացատրեմ իմ ասածը որն է։ Ուրեմն իրավաբանները պետք է ընտրեն իրենցից ամենալավագույնները, քիմիկոսները ընտրեն լավագույնից լավագույնները ու այտենց փաստաբանները իրancs հետ, առևտրականները իրանցից լավագույնները ու կլինի մոտավորապես 30-ից 35 հոգի։ Վերջնական բոլորը հավաքվելով, ես ինժեներ գյուտարար լինելով, ես կցանկանամ, որ ղեկավարեմ դրան։ Նրանց պետք է կլոր սեղանի պես հավաքվեն ու ամեն մի հարց, ինչ կառավարությունը խոսքի օրինակ անում է, այդ հարցը առանց իրանց ասելու, քննարկելու պետք է Լավ, չընդունվի։ շնորհակալություն։ Հակառակ դեպքում Շնորհակալություն։ պրոբլեմների առաջ կկանգնեն։ Ես ձեզ ասում եմ այն, որը կփրկի Հայաստանը, ուրիշ բան։